Իմ լավ ընկեր Կարոն գիտի, որ ես էս երգը շատ եմ սիրում։ Դրա համար էլ սյուրպրիզ ա արել։ Ապրես, Կարո, գոհ եմ։ Իսկ հիմա ես ուզում եմ նախ մի երկու բան ասեմ ձեզ, որից հետո ցանկացողները կարող են արտահայտվել։ Նախ ես շնորհակալություն եմ հայտնում ներկա գտնվողներին, որոնցից շատերի հետ ես նախկինում պրոբլեմներ եմ ունեցել, բայց իրանք հարգի ու եկել են իմ բանկետին, որը ինձ հույս ա տալիս, որ իմ գալով խաղաղություն կհաստատվի մեր մեջ ու ամեն ինչ մեր սրտով կգնա։ Ես երկար ժամանակ բացակայել եմ Հայաստանից, բայց չեմ մոռացել այն մարդկանց, որոնք ժամանակին ինձ օգնել են, հասել են նեղիս։ Ու այսօր ես պատրաստ եմ այդ մարդկանց հետ տամ իրանց վարձը։ Գիտեմ, որ շատերդ դժգոհ եք, թե ինչ վիճակ ա հիմա քաղաքում։ Բայց ես ձեզ խոսք եմ տալիս, այսօրվանից ամեն ինչ փոխվելու է։ Ու ոնց որ իմ ընկեր Բարոնն էր ասում, ամեն մեկը իր բաժինը կստանա, համ արածի, համ չարածի համար։ Ու ես հիմա ուզում եմ ասեմ, Բարոնը երբեք քեզ ընկեր չի եղել։ Չհասկացա, Հովո։ Ասում եմ, Բարոնը քեզ երբեք իրան ընկեր չի համարել, Միրո։ Հիմա հասկացա՞ր։ Լսի, Հովո, էս մարդիկ եկել են իմ բանկետին, որ իմ վերադարձը տոնեն։ Ու ես գտնում եմ, որ հիմա հարմար պահ չի, որ մենք ռազմիրա տոնենք, թե ով ում ընկերն ա եղել։ Էս բանկետ չի, էս թատրոն ա։ Ու ես չեմ պատրաստվում այդ թատրոնին մասնակցել։ Ինձ հետաքրքիր է, թե ինչի ես դու կազմակերպել էս ցիրկը։ Նպատակդ ո՞րն ա։ Ասա թող բոլորն իմանան, թե սաղդ արդեն կուրսի եք։ Բայց դուք չեք անում, իմ դեմ ասեք։ Ես Միրոյի հրավերով եմ եկել ստե, բայց ճիշտն ասած չեմ հասկանում, թե հարցը ինչումն է։ Բայց որովհետև ես քեզ լավ